Արհա, պահո, այդքան բան։ 3 հունվարի 31-ին հայտնի դարձավ, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր Կարլեն Սիմոնյանի կնոջը Անի Գևորքյանին ձերբակալել են չկայացած տենդերի համար։ Այսօր Արմնուրը շրջել է Երևանի փողոցներով, զրուցել քաղաքացիների հետ եւ լսել նրանց կարծիքը, թե ինչ դիրքորոշում ունեն Անի Գևորքյանի ձերբակալման վերաբերյալ։ Շոպե չի։ Համար նախնիներին չկարցան մեկին ձերբակալեն իրանցը, պետք է ձերբակալեն։ Գիտեք, ես դրանց մասին ընդհանրապես չեմ ուզում լսեմ ու չեմ ուզում խոսամ։ Ամեն մեկին ինչ արել են իրանց պատիժը։ Անգերդ ասած ոչ Ալենն է ինձ հետաքրքրում, ոչ նրա կինը։ Եթե ձերբակալել են, ուրեմն հիմք կա։ Ինչո՞ւ մի բան սпасում եք այս իշխանություններից նորմալ։ Ստեղծեց հերթական շոու է։ Բայց ի՞նչ։ Մարդկանց ուշադրությունը շեղելու կան առիթը։ Ճիշտ ասած չգիտեմ, նու երևի։ Երևի մեր երկրում շոուն մի քիչ շատ է, էլի։ Իրանն էլ պիտի ձերբակալեն։ Իրանց բոլոր գերդաստանին։ Շատ շնորհակալ կլինենք։ Ու իրանց թիմին։ Որովհետև երկրի կործանման մեր Հայաստանը բարձ թողի վիճակի թողնելու համար։ Թող ոչ մեկին չձերբակալեն։ Պոզիտիվ բոլորի նկատմամբ ունեմ։ Դեթե հանցագործա թո ձերբակալեն։ Բայց ինչ պետք է անի։ Խինակարով է յուրայինա ինչ ա չհասկացա։ Բայց ինչի համար։ Ինչ արա։ Ես չեմ նայում լուրերը բավսե հայկական։ Ոչ է ռուսական։ Մերթական շոու չէ այս։ Դե երևի։ Ոնց որ են քայլերը մերժի Սերժիկը եղավ, ես էլ էլի շոու։ Պլան Լավրովը։ Գետինը մտնի Լավրովը իր այդ ալկոգոլիկ Զախարովայի հետ ու Բաքվի հետ մեկ էլ էլի, դրանք իրար հետ են։ Դե ոբշի ես կառավարությունն է հերթական շոուն, ես չի որ մենակ Ալեն Սիմոնյանն է կամ ես ինձ։ Մեկ էլ մեր ժողովուրդ են ամենաշատ շոուն անում։ Ամեն ինչ ինչ կա, էդի ժողովուրդի հետ է։ Ինչ կատարում է, կառավարությունը այդքան էլ մեջում, սա ժողովուրդ են, ոնց քշում են, ինձ այդում են։ Չգիտեմ, եթե խախտում արա, թող ձերբակալը, ի՞նչ կապ ունի ու մեն ձերբակալը։ Չէ, ես նման բան չեմ մտածում։ Շոու չկա։ Ինչ շոու պետքա լինի։ Իրավապահ մարմինները, եթե հարց կա, որ մի ինչ-որ բան կա, չի լինի ներողություն խնդրեն, թողեն, էլի։ Իրոք տեղյակ չեմ։ Ես գիտեմ, որ նախարարներից տեղակալ են ձերբակալը, թե, բայց Ալենի չեմ։ Շոու է, իհարկե։ Կապիկություն, կարելի ասել, իրա նախընտրական քարոզն է, ով չի ճանաչում ստախոսին։ Նանի Կաղասյան, Հովսեփ Հովսեփյան, Արմնուր լրատվական։